Եթե մի մարդ մյուս մարդին վիրավորում է, մարդուն վիրավորում է, դա կարող է, իրենք կարող են մեղադրել Միացյալ Նահանգներում, Եվրոպայում, ցիվիլ երկրներում, մեղադրել զրպարտության մեջ, նա գնա դատվի եւ ասենք դատարանը իրեն պահանջի 1 միլիոն դրամ վճարել վիրավորանքի համար, բայց սա քրեական գործ չէ եւ սա մանավանդ եւս ազգային անվտանգության գործակալությունը ոչ մի գործ չունի սրա հետ։ Սա ազգային անվտանգության հարց չէ։ Եւ վերջինը, եթե մենք խոսում ենք մի վարչախմբի մասին, որի ղեկավարը ազգային ժողովում ասում է, թե նա ինչ է թափ տալու ու ինչ չի թափ տալու, երբ նա հրավիրում է, որ կաթողիկոսը ստուգի, թե նա որոշ պրոցեդուրաներ անցել է, թե չի անցել որպես տղամարդ, խոսում է իր անձնական որոշ բաների մասին այսպիսի մակարդակով, երբ որ մեր պարլամենտում սպառնալիքներ են հնչում վիզ կտրելու մասին, երբ վիրավորանքներ են հնչում անընդհատ ընդդիմության հասցեին, այն էլ սեռական բնույթի վիրավորանքներ, այդ խումբը ոչ մի իրավունք չունի ոչ միայն քրեական գործ, այլ նաև քաղաքացիական գործ հարուցել որևէ մեկի դեմ զրպարտության համար, որովհետև այնտեղ շատ ուրիշ գործերի հարց կկանգնի։